Արցախում սեպտեմբերի 19-ին ադրբեջանական ռազմական գործողություններն իրենց ցեղասպանական հետևանքներով պատճառ դարձան, որ Հայաստանն ու միջազգային դերակատարները խոսեն Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության պահպանման անհրաժեշտության եւ այն մասին, որ պետության ինքնիշխանությունը այլընտրանք չունի։ Եթե մինչեւ 3 միջազգային ամենաբարձր ամբիոններից եւ Հայաստանը եւ տարբեր պետությունների պաշտոնյաներ խոսում էին Հայաստանի տարածքային ամբողջականության անձեռնմխելիության մասին առանց հասցեական մեղադրանքների, ապա 3 Հայաստանի եւ Ֆրանսիայի ղեկավարները խոսեցին բաց եւ ուղիղ ընդդեմ Ռուսաստանի։ Էմանուել Մակրոնը 3-3-օյան հեռուստաալիքների հետ զրույցում ասել է, որ անհանգստացած է Հայաստանի դեմ Ադրբեջանի հնարավոր ռազմական հարձակմամբ, ընդգծելով, որ Բաքուն սպառնում է Հայաստանի տարածքային ամբողջականությունը, իսկ նրա հանցակիցը Ռուսաստանի Դաշնությունն է։ Ֆրանսիան շատ զգոն է Հայաստանի տարածքային ամբողջականության հարցում, այսօր կա Ռուսաստան, որն Ադրբեջանի հանցակիցն է, եւ Թուրքիա, որը միշտ աջակցել է այդ զգտումների իրականացմանը։ Վերջին օրերին Լեռնային Ղարաբաղ Մակրոնի հայտարարությունից առաջ ուղերձով էր հանդես եկել նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Վերջին տարիներին Հայաստանի Հանրապետության դեմ Ադրբեջանի ձեռնարկած հարձակումները ակնհայտ եզրակացության են բերում, որ արտաքին անվտանգության այն համակարգերը, որոնցում ներգրավված ենք, արդյունավետ չեն Հայաստանի Հանրապետության պետական շահերի եւ անվտանգության տեսակետից։ Հայտարարեց վարչապետը, նշելով, որ Լեռնային Ղարաբաղում ՌԴ խաղապահ զորախմբի գործունեության եւ մոտիվների վերաբերյալ եւս հարցեր են առաջացել։ Նա հիշեցրեց Խծաբերդի Փարուխի դեպքերը, Արցախի բնակչության շարունակական ահաբեկումը, ադրբեջանական վերջին հարձակումը եւ իհարկե դեպքերը, որոնք կատարվում են մեր օրերում։ Ընդ որում Արցախի հայաթափման ամբողջ պատասխանատվությունն ըստ Փաշինյանի ընկնում է ադրբեջանական եւ ռուսական կողմի վրա։ Եթե Լեռնային Ղարաբաղի հայերի իրենց տներում ապրելու իրական պայմաններ եւ էթնիկ զտումներից պաշտպանության գործուն մեխանիզմներ չստեղծվեն, հավանականությունը, որ Լեռնային Ղարաբաղի հայերը իրենց կյանքն ու ինքնությունը փրկելու միակ միջոց կտեսնեն հեռացումը իրենց հայրենիքից, չափազանց մեծանում է։ Իրադարձությունների նման զարգացման պատասխանատվությունը ամբողջությամբ կընկնի էթնիկ զտումների քաղաքականությունը որթեգրած Ադրբեջանի եւ Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորախմբի վրա։ Ռուսական կողմի ջանքերից զատ կառավարությունը միջազգային գործընկերների հետ աշխատում է Արցախի հայերի իրավունքների եւ անվտանգության ապահովման ուղղությամբ միջազգային մեխանիզմների ձևավորման վրա։ Սակայն եթե այդ ջանքերը կոնկրետ արդյունքներ չտան, Հայաստանի կառավարությունը Լեռնային Ղարաբաղի բնակիչներին, վարչապետի խոսքով, ամենայն հոգատարությամբ կընդունի։ Սրանով սակայն իրավիճակն ավելի կսրվի։ Նիկոլ Փաշինյանի ուղերձի շարունակությունն էլ ոչ ուղիղ, բայց ուղված էր Ռուսաստանի Դաշնությանը։ Հայաստանի Հանրապետությունը իր դաշնակցային պարտավորություններից երբեք չի հրաժարվել եւ իր դաշնակիցներին երբեք չի դավաճանել։ Բայց իրադարձությունների վերլուծությունը ցույց է տալիս, որ անվտանգության այն համակարգերը եւ այն դաշնակիցները, որոնց վրա երկար տարիներ մենք հույս ենք դրել, մեր խոցելիությունները ի ցույց դնելու եւ հայ ժողովրդի անկախ պետություն ունենալու անհնարինությունը հիմնավորելու խնդիր են դրել։ Ընդ որում, նման քաղաքականությունը ամենևին էլ կապ չունի 2018 թվականին Հայաստանում տեղի ունեցած ժողովրդական ոչ բռնի թավշյա հեղափոխությամբ հաստատված կառավարության հետ, եւ այդ քաղաքականության դրսևորումները մենք պարբերաբար տեսել ենք վերջին տասնամյակներում։ Այդ քաղաքականության արտահայտություն էր նաև 2016 թվականի 4-օրյա պատերազմը, 2015-2014 թվականներին տեղի ունեցած սահմանային լարումները եւ այլն։ Անուններ չտալով վարչապետն ասաց, որ որոշ գործընկերներ անվտանգության ոլորտում Հայաստանի խոցելիությունն ի ցույց դնելու գործում ավելի ու ավելի մեծ ջանքեր են գործադրում, հարվածի տակ դնելով ներքին անվտանգությունն ու կայունությունը։ Նա մեղադրեց այդ գործընկերներին դիվանագիտական, միջպետական հարաբերությունների, էթիկայի, կորեկտության բոլոր նորմերն անցնելու, ընդհուպ պայմանագրերով ստանձնած պարտավորությունները չկատարելու համար։ Կոչ ենք անում եւ հորդորում ենք մեր գործընկերներին հարգել մեր պետությունն ու ինքնիշխանությունը եւ մեր վրճռական կամքն ենք արտահայտում ուժեղացնելու մեր պետականությունը, ինքնիշխանությունը, ժողովրդավարությունը, արտաքին եւ ներքին անվտանգությունը։ Միջազգային հանրությանը կոչ ենք անում անսասան աջակցություն հայտնել Հայաստանի անկախությանը, ինքնիշխանությանը, տարածքային ամբողջականությանն ու ժողովրդավարությանը։
Մենք ձեռնարկելու ենք բոլոր միջոցները մեր անկախությունը պաշտպանելու համար։ Այս առումով անհրաժեշտ է վերափոխել, լրացնել, հարստացնել Հայաստանի Հանրապետության արտաքին և ներքին անվտանգության գործիքները, համագործակցելով փոխշահավետ քայլերի պատրաստ բոլոր գործընկերների հետ։ Խոսելով Հռոմի ստատուտից, վարչապետը հիշեցրեց, որ այն վավերացնելու որոշումը կայացվել է 2022 թվականի դեկտեմբերին, երբ ակնհայտ դարձավ, որ ՀԱՊԿ-ը և հայ-ռուսական ռազմավարական գործընկերության գործիքները բավարար չեն Հայաստանի արտաքին անվտանգությունն ապահովելու համար։ Եվ չնայած Փաշինյանը ևս մեկ անգամ կրկնեց, որոշումն ուղված չէ Ռուսաստանի դեմ, սակայն նաև պնդեց, Հայաստանը գնալու է ինքնիշխանության ճանապարհով։ Վերջին տարիներին և այսօր էլ մեզ հետ տեղի ունեցող իրադարձությունների խորքային իմաստը հենց սա է։ Հայաստանը լինելու է ինքնիշխան, ազատ, ժողովրդավարական պետություն, թե վախվորած ծայրագավառ։ Արդեն գրեթե բաց և թափանցիկ այս ընտրությունն է դրվում Հայաստանի ներքաղաքական դաշտում, և ամեն քաղաքացի պետք է ընտրություն կատարի, ինքը անկախության պաշտպանության շարժման մասնակից է, թե ծայրագավառային հնազանդության։ Այդա Կիրակոսյան, Free News, Ազատ Լուրեր։